մարտի 31-ից դուք Նիկոլ Փաշինյանի հետ քայլերշավի շրջանակներում Գյումրից հասա Երևան, որն էր ամենահիշարժան օրը այս ընթացքում։ Նախ ես այդքաններ պես չի, որովհետև ես ամբողջ քայլերշավին չեմ մասնակցել, ես ընթացքում գնացել եմ, միացել եմ, որոշ ճանապարհ քայլել եմ, որպեսզի ամուսնուս հետ լինեմ, որովհետև ֆիզիկապես չէի կարող երեխաները նաև թողնել, աշխատանքը նաև թողնել և ամբողջին մասնակցել, թեև շատ կուզեի։ Եթե նկատի ունեք միայն քայլարշավի փուլում, հիշարժանը, իմ կարծիքով դա ամենահիշարժանը, երեկոյան, վարարանի շուրջ հավաքվել նստելը, այդ կարտոֆիլի պլեջը վայելելը, այդ զրույցները, այդ մթնոլորտը, դրան ես արդեն սկսել եմ կարոտել, դա իսկապես ամենահիշարժանն է եղել իմ համար, ինչքան ես մասնակցել եմ քայլարշավի փուլում։ Այս օրերին ամենածանր օրը որն էր ձեր համար ամենադժվարին։ Դեպիսի օր դժվար առանձնացնել օրերից մեկը որպես ավելի դժվար օր, որովհետև ես ամբողջ գործընթացը իր լրջությամբ, իր պատասխանատվությամբ բավականին դժվար է և ի սկզբանե նույն մակարդակի դժվար փուլ է, որ այդպես վերցնենք, առանձին օրեր կարող է ինչ-որ սրացումների օրեր կամ դրանք առանձնացել են, բայց քանի որ սա շարունակական պրոցես է, եթե ես ամբողջության մեջ եմ նայում, չեմ կարող առանձնացնել որևէ օր հատուկ։ Ակցիայի շրջանակներում ես հիշում եմ, որ ձեր որդինել էր բերման ենթարկվե, կասեք ոնց եք իմացի այդ լուրի մասին ու ինչ եք արել այդ ընթացքում։ Առաջին անգամ բերման ենթարկվելու մասին իմացել եմ լրագրողների զանգերից, որովհետև ոչ մի ուրիշ ձևով չեմ իմացել, երբ որ այդ պրոցեսներին մասնակցում էի, երբ քայլում էի, երբ շարժման մեջ էինք, երբ ուրերը նույնիսկ չէին հասնում, այսինքն միակը ուրերի ախորը լրատվամիջոցներն էին, և ինձ զանգել են, հարցեր են տվել, նոր ես իմացել եմ, որ բերման էի ընթարկվել, ոչ մի բան, ճշտել եմ, ինչ կարողացել եմ ճշտել, որպեսզի ես հավելյալ որևէ ինֆորմացիա փոխանցեմ լրատվամիջոցներին, ոչ մի ուրիշ բան չեմ արել։ Իսկ հասցնում եք խնամել ձեր երեխաներին, հետևել նրանց։ Իրականում ամենածանր պահն է այս ամեն ինչի մեջ, անձնական իմաստով, որովհետև մեր փոքրիկները, ովքեր տանն են 10-11-ական Շուշանը և 2.5 տարեկան Արփին, իրենք ամենաշատն են տուժում, որովհետև չեն տեսնում, կարոտում են ու կարծես թե Արփիի համբերությունը արդեն սկսում է հատել, ահագին ստրես է տանում երեխան։ Ես իհարկե չեմ հասցնում, ինձ օգնում է իմ մայրիկը և ելի օգնում եմ, իրանք փորձում են լրացնել, փորձում ենք, չգիտեմ, բայց չեմ կարողանում ֆիզիկապես նաև իր մասին ինչպես հարգնել հորդանում։ Թեև այս պայքարը ունի ընդհանուր մի նպատակ, բայց ամեն մեկը իր տեսանկյունից ինչ-որ նպատակների է ձգտում այս պայքարի շրջանակներում, ձեր ինդիվիդուալ պայքարը որն է, դուք ինչի եք ձգտում։ Ինդիվիդուալ պայքարը չի տարբերվում այս պահին իրենց ձայնը բարձրացնող Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից որևէ մեկի պայքարից, ոչ մի նույնական է 100%-ով, այսինքն ոչ մի այլ նպատակ ունի, ես հիշում եմ, բան, ելույթների ժամանակ ես հետևում էի ձեզ ու նկատում էի լրագրողական սառնասրտություն ձեր մեջ, հիմա ուզում եմ հասկանամ, այս ընթացքում դուք որպես լրագրող եք հանդես գալիս, որպես ակտիվիստ ու այդ բախումը ոնց եք հավասարակշռում։ Իրականում այդ էլ իմ անձնական կոնֆլիկտն է, բախում իրականում գոյություն չունի, որովհետև այս ընթացքում ես ցավալիորեն նաև չեմ կարողանում իմ լրագրող աշխատանքային պարտականությունները կատարել և ունբավությունում ինձ փոխարինում են Լուսինեն Բարսեղյանը, մեծ ծավալի աշխատանք ինքն է տանում, սա իմ համար որոշակիորեն դադարի աշխատանքի իմաստով, չնայած լինում եմ նաև այնտեղ, բայց միտքս ամբողջ մտածմունքներս ես ամեն ինչի հետ են, բայց անձնական կոնֆլիկտ ունեմ այն իմաստով, ես որ ես կնախընտրեի ես ամեն ինչի մեջ լինել հենց լրագրողական դիրքերով և մեծ նախանձով եմ նայում աշխատող լրագրողներին, մեծ նախանձով եմ նայում միջազգային լրատվամիջոցների ներկայացուցիչներին և մեր լրագրողներին, ովքեր
այս բացառիկ հնարավորություն ունեն, Հայաստանում շատ քիչ են նախինում, երբ միջոցառումներ էին լինում, որ լուսաբանման համար սուր էին գալիս մեզ միջազգային հեղինակավորված միջոցների լրագրողները, ես իրենց հետ նույն վայրում էի գտնվում, դա հրաշալի զգացողություն էր հաղորդում. Հայաստանը դա տենց քիչ էր պատահում ու ես հիմա նախանձով եմ նայում բոլոր լրագրողներին, որ կարող են այդպիսի մեծ համայնքի մեջ լինել և իրենց մաս գալ, որտեղ մենք Հայաստանում լրագրողներս իրականում աշխատանքի լավ դաշտ երբեք չենք ունեցել, հետաքրքրությունների կենտրոնում չենք եղել միջազգային, մեր պրոցեսները ավելի տեղական ու նույնիսկ մեզ չեն բավարարել աշխատանքում ռեալիզացվելու իմաստով, այս ամբողջ պրոցեսում ես իսկապես նախանձով եմ հետևում և իսկապես շատ-շատ կուզեի, որ լինեի լրագրողների շարքում։ Դուք ինչպես կգնահատեք լրագրողների գործունեությունը այս պայքարի շրջանակներում, ինչ ենք մենք տվե պայքարին։ Չէ, իհարկե փայլուն է լրագրողական համայնքը Հայաստանում, փայլուն է աշխատել, բոլորը իրենց մասշտաբով, իրենց սահմաններում, ես չեմ ուզում նույնիսկ առանձնացնել սկզբնական շրջանում, ճիշտ է, գրաքննություն կար, այսօր էլ լսեցի, որ ինչ-որ իշխանական լրատվամիջոցներում նորից փորձում են գրաքննություն անել, բայց սա այն դեպքն է, երբ որ մասնագիտական պարտքը բարձր է ամեն ինչից և փայլուն է իսկապես, և լրագրողների դերը այս ամեն ինչում շատ մեծ է, բայց քանի որ ես լրագրողը բան շարքերում կանգնած մարդ եմ, ես գտնում եմ, որ որևէ մեկը չպետք է լրագրողին շնորհակալություն հայտնի ակատարվածի համար, որովհետև դա առաջին հերթին ես համարում եմ լրագրողի համար մեծ բան, որ ինքը ապրում է այսօրերը և նման իրադարձությունները լուսաբանելու հնարավորություն ունի, այսինքն ես որպես լրագրող գտնում եմ, որ դա առաջին հերթին հաջունք է պատճառում, այն հոգնածություն բան մի կողմ թողնենք, բայց նաև մեծ մասնագիտական հաջույք պետք է որ պատճառի, իսկ մարդիկ իմ կարծիքով գնահատում են նաև իրենց հերթին, անտարբեր չեն և ըստ արժանապատվությունը գնահատում են այդ աշխատանքը։ Ես իմ միակ ցանկությունն այն է, որ ինչ էլ այս փոփոխությունների արդյունքում ես եթե իրադարձությունների սպիկը անցնի, իմ միակ ցանկությունն այն է, որ Հայաստանում քաղաքական իրադարձությունները շարունակեն այնպես զարգանալ, այնպիսի մակարդակ ֆիքսվի, որ լրատվամիջոցները երբեք, ինչպես ասում են, գաղճ մթնոլորտի մեջ նորից չհայտնվեն և օրինակ որևէ նյութ գրելու, որևէ բան լուսաբանելու խնդրի առաջ չկանգնեն, ինչև այն համար իսկապես ծանրի բանը։ Ուշադ կարճ, երբ առաջի անգամ ծանոթացաք Նիկոլ Փաշինյանի հետ ու այդ ժամանակ երբևէ կմտածեք, որ դուք այսօր կհայտնվեք այս իրավիճակում։ Մեր ծանոթության պատմությունը արդեն հրապարակվել է, մի քանի անգամ առիթ ունեցել են դեր մասին խոսել, դա եղել է ուսանողական տարիներին, երբ ես առաջին նոր էի ընդունվել համալսարան, ինքը 5-րդ կուրսում էր և արդեն սկսել էին, դեռ հիանում էին, մեզ որպես առաջին կուրսեցիներ նոր գործող ուսանողներ մատնացույց էին անում որպես լավագույն ուսանող, բայց մենք եթե հանդիպեցինք, մի քանի ամիս հետո արդեն սկսվեցին այդ ճնշումները և գործընթացները, որ հայտնի է։ Երբևէ պատկերացնում եք, որ կհայտնվեք, այսենք, հեղափոխական տղամարդու կողքի կինը։ Մտածել եք, այսինքն այդ ժամանակվանից արդեն Նիկոլ Փաշինյանի մեջ դա զգացվում էր։ Ոչ թե մտածել եմ, այլ վստահ եմ եղել։ Եվ վերջինը, ձեզ պատկերացնում եք առաջին տիկնոջ դերում։ Չեմ պատկերացնում ես ինձ։ Բայց չի բացառվում այդ իրականությունը, եթե Նիկոլ Փաշինյանը ցույց տա։ Ես ցույց կզարգանան իրադարձությունները, ամեն դեպքում ես չեմ պատկերացնում և հետո կարծում եմ, որ այդ չագերտավորվանը արքավիճակը ուրճացված է և կարծում եմ, որ տեսնենք հետո ոնց կլինի, ինչ կլինի։